Լույսի զարգացնենք Հայաստան ծրագիրը հիմնադրամի հեղինակային ծրագիրն է, որն ապահովում է անցումն ակադեմիական գիտելիքից իրական ձեռքբերումների։ Այն գիտելիքի փոխանակման հնարավորություն է ստեղծում նորեկների ու փորձագետների, նաև կրթական կենտրոնների ժամանած երիտասարդների ու համայնքի բնակիչների միջև։ Սա էլ թույլ է տալիս նրանց միասին աշխատել, համաստեղծել զարգացման նախագծերի շուրջ։ Այսօր Վանաձորը ունի շատ հզոր կենտրոն, Վանաձորի տեխնոլոգիայի կենտրոնը, և ունի բոլոր համակարգիչները և պայմանները, որ մեզ թույլ են տալիս, որ արդեն առաջադար ծրագրավորման և այլ տարբեր առարկաների դասավանդումը, որ պահանջում է այս տեսակ ոլորտ, որ արդեն տեղի ունենա։ Դրա համար առանձնացրեցինք մեր ամենահզոր ծրագրավորման գենետիկայի ուսումը և տարբեր տեխնոլոգիաների առաջադար մոտեցումները դասավանդեն այստեղ երիտասարդների համար։ Փուլիսի 10-ից 19-ը Հայաստանում երրորդ անգամ ու Հանրապետության երրորդ քաղաքում իրականություն դարձավ գլոբալ ուսումնական լաբորատորիաներ ձևաչափով դասընթացը, որի հիմքում շրջած դասասենյակի գաղափարն է։ Աշակերտները տանը յուրացնում են առցանց տեղադրված տեսանյութը ու այնուհետ դասարանում կիրառում ձեռք բերած գիտելիքը, արդեն գործնականում։ Առարկաներն էլ տարբեր են ու ներառում են մաթեմատիկա, զարգացնող տեխնոլոգիաներ, խորացված լաբորատոր փորձեր, օրիգինալ փաստաթղթերի վերլուծություն, բանավեճի կամ խոսքի մշակույթ և այլն։ Ուսուցման այս մեթոդը զարգացնում է մտածելակերպի կարողությունները, աշակերտները լուծում են բարդ խնդիրներ, աշխատում են խմբերով, հետազոտություն են անցկացնում ու ձևավորում նոր գիտելիք իրենց ուսուցչի և դասընկերների օգնությամբ։ Դասընթացն ավարտած աշակերտներին հանձնվեցին ավարտական վկայականները։ Լույս հիմնադրամը, համագործակցելով Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնի ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամի հետ, Հայաստանում հյուրընկալում է Մասաչուսեթսի տեխնոլոգիական համալսարանի գիտության ու տեխնոլոգիայի միջազգային նախաձեռնությունները ծրագիրը, կապեր հաստատելով աշխարհի գերազանցության կենտրոնների և Հայաստանի կրթական առաջատար հաստատությունների միջև։ Բերկլի Կալիֆորնիայի համալսարանից է Վահե Կարախանյանը, ապագա քիմիկ ինժիներ է, Վանաձորում առաջին անգամ էր գտնվում ու առաջին անգամ դասավանդում վանաձորցի դպրոցականների, այն կեղծանում է, մեծ տպավորություններով է հեռանում։ Ու առաջին անգամ է շփվում տեղի ուսանողների հետ, տեղի Էվրիկա և այլ դպրոցների աշակերտների հետ, հետաքրքիր իրենց հետ համագործակցել է նրանով, որ քանի որ ես տեսնում եմ նրանց մեջ ցանկություն և իղց իմ առարկան սովորելու և նոր գիտելիքներ ստանալու և ապագայում համագործակցելու համար։ Երեխաները շատ ենթուզիազմով էին, ավելին քան ես սպասում էի, հետաքրքրությունը շատ մեծ էր, շատ ուրախ էին երեխաները, շատ մեծ ջանք էին գործադրում, նույնիսկ դասը հենց վերջանում էր, իրանք խնդրում էին, որ մի քիչ է շարունակենք, մի քիչ է թեմայի մեջ խորանանք, ու դա ինձ համար անսպասելի չափով ենթուզիազմ էր, որը շատ ոգևորիչ է իհարկե։ Ինչպես դասավանդողներն, այնպես էլ աշակերտները տպավորված են, նախ ծրագիրն են ողջունում, այն համարում հրաշալի նախաձեռնություն, հետո ասում, որ ստացած գիտելիքներ ավելացել են իրենց գիտելիքների պաշարը։ 10 օրվա ընթացքում կարողացան շատ արագ և շատ մատչելի բացատրել, և կարծում եմ, որ հետագայում մեզ բավականին օգուտ է տալու և շատ օգտակար է։ Շնորհակալ եմ բոլոր ուսանողներին, որ իրենց ժամանակը տրամադրեցին, եկան, մեզ փորձեցին սովորեցնել ինչ-որ բան, և կարծում եմ, որ դա նրանց մոտ շատ լավ ստացվեց։ Լույսի գործունեությունը ողջունում և ծրագիրը կարևորում է նաև փոխմարզպետ Թաթևոսյանը, ընդգծելով, որ մարզի դպրոցականների ու երիտասարդների կրթական բարձրակարգ ծրագրեր մատուցելու համար սա լավագույն նախաձեռնություններից է։ Լույս հիմնադրամի կատարած աշխատանքը իրականության մեջ ռազմավարական նշանակություն ունի մեր պետության համար, և շատ հաճելի էր, որ տեսանք Լույս հիմնադրամի արտասահմանում մեր արտասահմանցի հայերի մասին է խոսքս, ովքեր սովորում են այնպիսի համալսարաններում, որոնց անունը անգամ արդեն շատ բան ասում է համաշխարհային կրթական ոլորտում։ Շատ հաճելի է, որ ժամանակ են գտել, եկել են, զբաղվել են կրթությամբ մեր երեխաների, շատ բազմաթիվ ոլորտների մասին էր խոսքը։ Շատ հաճելի է, որ մենք ունենք այսօր երեխաներ, ովքեր հետաքրքրված են այդ ոլորտներով։ Կարծում եմ, որ շփում է անգամ Լույս հիմնադրամի կրթաթոշակառուների հետ մեր Վանաձորցի երեխաների համար արդեն իսկ շատ մեծ հաջողություն է։ Հավաստագրեր հանձնելուց ու հնչած շնորհավորանքներից հետո օրվա հիշարժան կադրն է տեխնոլոգիականի Բաքու գերազանցության կենտրոնների ուսանողների, ծրագրի նախաձեռնողների ու աջակիցների և արդեն հաստատած գիտելիքներով Վանաձորցի դպրոցականների մասնակցությամբ, որին զուգահեռ լույսի ներկայացուցիչները խոստանում են, ծրագիրը Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնում շարունակական է լինելու։ Անահիտ Կարապետյան, Արեն Ավագյան, Մոլորակ։